Բարևձեզ։ Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Բյուջետային քննարկումները մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ֆինանսավորման շուրջ անցան փոխադարձ դժգոհությունների մթնոլորտում։ Պաշտպանը բարձրացրել էր կառույցի ֆինանսավորումը ավելացնելու հարցը։ Պատգամավորներ, կառավարության անդամներ բերել էին հակափաստարկներ չֆինանսավորելու։ Մենք այսօր կլսենք մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրասյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ կսկսենք հենց այդ բյուջետային քննարկումներից, որտեղ իսկապես եղել են փոխադարձ դժգոհություններ, դուք առաջարկել եք ավելացնել 11 միլիոնով, ճիշտ եմ ասում թիվը, բերել են հակափաստարկներ, որ դեռ պիտի բարձենք, թե ինչ են եղել այն գումարները, որոնք բյուջեն հատկացնում է, հետո նոր որոշենք ավելացնել, թե ոչ։ Ես ճիշտ նկարագրեցի քննարկումների մտնոլորտը։ Ճիշտ ասած, դուք երևի նկարագրել եք, քանոր անձամբ չեք եղել մեր լրատվամիջոցների մեկնաբանությամբ, իրականում այդպես չէր, որովհետև կոնկրետ կառավարությունը 14 միլիոնի իմ հայտից հրաժարվում է բավարարել 11 միլիոնը, իսկ ազգային ժողովի գրեթե բոլոր 14 միլիոն ավելացնել։ Ավելացնելու մասին, այո, ավելացնելու ֆինանսավորում ավելացնել 14 միլիոնով իմ հայտն է եւ իրենք հրաժարվում էին ավելացնել այդ 11 միլիոնը, որի վերաբերյալ падգամավորների գրեթե մեծ ամասնությունը, որոնք ներկա էին, ընդ որում կապչուներ դա իշխանական թե ընդդիմադիր դաշտի падգամավորներ էին, բոլորը համակարծիք էին, որ այդ իմ հայտը հիմնավոր է եւ երեք գոնե հնչած հիմնավորում կարծիքները այնպիսին էին, որ բոլոր падգամավորները, թե ժառանգությունից, թե անկախ падգամավոր պարոն Մարոյանը եւ թե բարգավաճից, թե հանրապետականից, բոլորը գտնում էին, որ այդ 11 միլիոն հավելումը արժանի է այդ կառույցին, այն իմաստով, որ դա կատարելու է կոնկրետ գործառույթ։ Այլ հարց է, որ падգամավորներից միայն մեկը ուներ որոշակի խնդիրներ, թե ինչ ծրագրային ուղղվածություններով է ծախսվելու այդ գումարները, եւ քանի որ մենք արդեն գումարները թե առասարակ, ընդհանրապես մեր ամբողջ տարեկան բյուջե, եւ քանի որ մենք խնայում էինք միշտ այդ քննարկումների ժամանակ, թվում էր թե հասկանալի է նախորդ տրամադրված է լինում եւ ծրագիրը եւ բյուջեն, թվում էր թե կարիք չկա առանձին տողերով ներկայացնել, բայց քանի որ հնչեց հարցադրում եւ մենք հարգում ենք մեր բոլոր падգամավորներին եւ իրենց հարցադրումները, ես անձամբ պատասխանել եմ բոլոր այն հնարավոր հարցերին եւ թվում էր թե վերջում բոլորին պարզ դարձավ ինչ ենք մենք ծախսել, ինչ ենք մենք պատրաստվում ծախսել, ինչ կարելի է ունենք եւ ինչ ենք ուզում այդ չարաբաստիկ 11 միլիոն հավելում։ Ինչ ենք ուզում այդ 11 միլիոն։ Ուրեմն մեր գործառույթները, որոնք կան, մենք ստիփված անում ենք գրեթե մասնակի, եթե պետ բյուջեով սնվեինք միայն, որովհետև պետ բյուջեն այսօր բավարարում է մեր մինիմալ կարիքների ընդամենը կեսը կամ կեսից շատ քիչ ավելի, 176 միլիոն 56000։ Այո, այդ գումարը, որ ասում եք, դա, եթե նայենք մյուս կառույցները, դրանք միլիարդների գումարներ են, եւ 176 միլիոն այդպես կարող է մեծ թիվ հնչել մեր համակարգացին, բայց ասեմ, որ դա փոքր պոակի, ասենք գիտահետազոտական փոքրիկ ինստիտուտի բյուջե այսօր։ Այսինքն չի բավարարում ձեր գործունեությունը։ Ոչ մեկին էլ իր բյուջեն չի բավարարում, բայց կա չբավարարելու մի մակարդակ, որ արդեն կրիտիկական է, եւ մենք բարձրաձայնում ենք, որ այս տարի մենք կարողացել ենք դրամաշնորերով լցնել այդ կրիտիկական չբավարարումը։ Նախորդ տարի մենք նույնն ենք արել, բայց հաջորդ տարի այլևս դա չենք անելու, եւ այսօրվանից արդեն պետք է պետությունը պատրաստ լինի, որը մեր չբավարարող կրիտիկական այդ զանգվածը ֆինանսական ինքը լցնի։ Այս տարի մենք 11 միլիոն այդ սիմվոլիկ գումարն ենք ուզում հավելում, որովհետև եթե իրական մեր բոլոր ծախսերը հոգալու լինեինք, պետք է ուզենք մեր ունեցած բյուջեի ուղիղ կրկնակին առնվազն։ Մենք ուզում ենք ընդամենը 176-ի փոխարեն 11 միլիոն հավելում, որովհետև մենք ունենք միջազգային պարտավորություն, բայց նաև առաջին հերթին մենք ունենք պարտականություն մեր համակարգացիների առաջ, որը մեզ վրա դրված է օրենքով։ Դա կոչվում է անկախ կանխարգելման մեխանիզմ խոշտանգումների եւ բռնությունների։ Ամբողջ աշխարհում օմբուդսմենների ինստիտուտներին տրվում է այդ լիազորությունը, որպեսզի իրենք անեն մոնիտորինգներ բանտերում, զորամասերում, հոգեբուժարաններում, մանկատներում, ոստիկանության բաժիններում, այն բոլոր տեղերում, որտեղ կա վտանգ, որ մարդուն կարող է ենթարկել խոշտանգման կամ բռնության։ Այսինքն դուք այդ գումարը ուզում եք ձեր գործունեությունը ընդլայնելու նպատակով։ Ընդամենը 4 հաստիկի համար, որպեսզի լինի մի բյուջե։ Բայց 2 հաստիկի տալիս են, ինչքան գիտեմ։ Այդպես չի, ընդեղել մի քիչ էլի էլեմասը
միլիոն։ 5-6 միլիոնը կբավարարի մեր բոլոր 4-ի համար, որովհետև 5-6 միլիոնով մենք երկու հաստիկ ստիպված ենք եղել տրամադրել աուդիտորներին, հիմա ոնց որ ուզում ենք աուդիտորի գումարը, որպեսզի մեր իրավաբաններին վերականգնենք, եւ աուդիտորը վերցրել ենք ոչ թե որտեղ շատ ուզում ենք մեր այդ փոքրիկ հիմնարկում աուդիտ անել, այլ դա օրենքի պահանջ է, անպայման պետք է ունենալ աուդիտ։ Երբ օրենքը ընդունում են, չեն նայում մարդուհիների պաշտպանի գրասենյակում կարիքը կա չկա, ասում են ունեցիր ներքին աուդիտոր, մենք էլ օրենքը պահպանում ենք, կրճատում ենք մեր իրավաբաններից, տալիս ենք աուդիտորի, հիմա եկել ենք ասում ենք տվեք մեր երկու հաստիկը, որպիսի ունենան երկու իրավաբան, մեկ սոցիոլոգ եւ մեկ բժիշկ, որպիսի գնան բանտեր, ոստիկանություն, տեսնեն մարդկանց ծեծելեն, ջարդելեն, ինչ են արել այդ մարդկանց հետ, որպիսի կարողանանք հնարավորինս կանխարգելենք վատ երևույթները մեր այդ փակ հաստատությունները։ Շատ բարի։ Այսպեսի հարց եղավ նաև, որ դուք նպատակային չեք օգտագործում գումարները։ Ես մի քիչ դրա մեջ էլ չի եղել այդպեսի հարց։ Հռետորական այսպես հնչերանգ եմ տեսնում։ Եթե կարողանանք դա նկարագրել, ասենք տարվա մեջ դուք գումարները ինչ եք անում եւ որտեղ պիտի փնտրել այդ ոչ նպատակային ծախսումը։ Զավեշտի է հասնում այդ նույնիսկ հարցադրումը։ Չէ, ես ենթատեքստն էլ ասեմ դրա։ Ձեզ ավելի ճիշտ մեղադրում են շատ գործողումների գնալու մեջ։ Չեն կարող նման բանի մեջ մեղադրել, որովհետեւ նախ համատական նախկին պաշտպանների 10 անգամ նվազել էին գործողումների քանակը, նույնիսկ ասում են ինչի եմ ես հրաժարվում այդքան տեղեր գնալուց, որովհետեւ հրավերները բազում բազմապիսի են, ես գործողումների գնում մեմ ամեն 10 հրավերից մեկը։ Բացի դրանից մեր գործողումները նույնիսկ մենք խնայել էինք անցյալ տարի եւ դա ուղղել էինք ներքին ծախսերի կարիքների բավարարման։ Այնպես որ աբսուրդ ուղղակի այդպես ընդհանրական մեղադրանքներն ու քննարկումները ես նույնիսկ չեմ էլ ուզում արձագանքեմ։ Նույնիսկ այդ այսպես փոփոխված մեկի պատճառով կարծեմ զեկույցը չի հաջողվել ժամանակին ներկայացնել։ Այո, ճիշտ է, որ տարվա ընթացքում ես երևի 3-4 անգամ եմ գնացել գործողման եւ այդ 3-4 անգամից մեկը, եթե համընկել է տարեկան զեկույցի հետ, իսկ մինչ այդ 2 քարորիա դրվում էր եւ նույն ժամանակ չէր հասցվում, որպեսզի լսվեր իմ զեկույցը, շատ հեշտ է այդպես փորձել սեփական խնդիրները մեղադրանքներով կամ ինչ-որ հարցակումներով լուծել։ Ընդ որում մենք արդեն սովոր ենք, եթե մենք քննադատում ենք այս կամ այն մարմնին իր գործը չանելու համար, փորձում են մեզ մեղադրել վատ որակի իրավաբանության մեջ։ Երբ մենք ասում ենք մեր տարեկան զեկույցը արդեն օրենքը խախտել եք, 6-7 ամիս է ուշացնում եք, չեք լսում, ասում են դու տարվա մեջ մի անգամ գնացել ես գործուղում եւ հենց այդ անգամը չես եղել, դրա համար չենք լսում։ Երբ մենք ասում ենք 11 միլիոն եղել է, բայց չի հաջողվել այդ զեկույցը 2012-ի մարտ ամսին դրված է ազգային ժողովի սեղաններին, դա հրապարակային կամ էր կայքում, մենք լրագրողներին ենք դա ներկայացրել, բայց մի ոպե, ախր հաս տալիս եք, չեմ հասցնում այդպես ձեր հետևից նվեր։ Ուրեմն զեկույցը երբ եղել է, մենք ամիսներ շարունակ խնդրում ենք ազգային ժողովին, որպիսի լսի, ուսումնասիրի, թե ինչ խնդիրներ ունի մարդու իրավունքների պաշտպանությունը այս երկրում սկսած 2011-ից։ Գարնանային նստաշրջանում իրենք չկարողացան այդ հարցը լուծել, որովհետև նշանակում չկարողացան։ Որովհետև քվորում չկար, որովհետև նախընտրական շրջաններ, որովհետև հասկանում էինք, որ միգուցե կան օբյեկտիվ պատճառներ, չնայած օրենքը խիստ պարտադրում է ազգային ժողովի լիագումար նեստում մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը լսել գարնանային նստաշրջանում։ Բաց են թողել ժամկետը, փորձում ենք հասկանալ, բայց երբ գալիս է աշնանային նստաշրջանը, մարդու իրավունքների հանձնաժողովը դա ներկայացնում է, իրենք ընդգրկում են օրակարգ, եւ օրակարգում արդեն որերորդ քարորյան չեն կարողանում ժամանակ գտնել կամ նույնիսկ քննարկել, թե ինչի չեն քննարկում այդ զեկույցը, եւ հանկարծ համընկնում է արդեն երրորդ քարորյայում մենք ծանուցում ենք, որ լինելու են գործողման մեջ, եւ խնդրում հաջորդ քարորյաներում ցանկացած պայի պատրաստ ենք ներկայացնել, եւ չներկայացնել, հետո էլ ասել չեք ներկայացնում, ինչ եք արել, մեզ համար դա աբսուրդ է։ Դա ձեր նկարագրածը վերաբերմունք ձևակերպենք։ Իմ նկարագրածը կարելի է ասել կամ ձեր անձնի նկատմամբ։ Չեմ կարծում, անձնական խնդիրներ ես որևէ մեկի հետ չունեմ։ Նաև չեմ կարծում, որ սա ընդհանուր վերաբերմունք է, որտեղ մեր պետական այրերը շատ ավելի պրոֆեսիոնալ են եւ շատ ավելի բարեսեր են, քան կարող է թվալ իրենց հանրային իմիջում։ Միգուցե կան 1-2 տարօրինակ պաշտոնյաներ, 1-2 տարօրինակ падգամավորներ, որոնք փորձում են ինչ որ ընդհանրական պաշտպանելով կառավարության դիրքը ավելի ինչ որ ագրեսիվ հարցակումներ անել պաշտպանի վրա, կամ փորձում են, ասենք, ինչ որ չինովնիկներ կառավարությունում իրենց իսկ լավ չկազմակերպված բյուջետային քննարկումը, որպեսզի ինքնաարթարացվեն, փորձում են օրինակ մեղադրել պաշտպանին, որ չի գնում եւ չի քննարկվել, դրա համար է այդպիսի ընդհանրություններ։ Գիտեք, ես նույն քննարկման ժամանակ տեսա մի ցավալի երևույթ, որ դարձյալ խնդիրները փորձվում են այդպիսի մի խոսքը հիվանդ գլխից տեղափոխել առողջ գլխի վրա, եւ փորձում էին ինչ որ մարդիկ փոխանակ բացատրեն, թե ինչի են մերժում 11 միլիոնի այդ սիմվոլիկ գումարի հայտը, որը շատ հիմնավոր ներկայացված է, փորձում են տեխնիկական պատճառներ գտնել, մեղադրել։ Մի ուրիշ դեպքում տեսնում ես, որ
չեն իրազեկել, ասենք տեխնիկական աշխատող ազգային ժողովում падգամավորներին պատճաշ չի ասել, որ գիտեք, երկու անգամ է մենք զանգահարում ենք 2-5-7-ի է, պաշտպանը նստած սպասում է, որպեսզի զեկույցը քննարկվի, դա չի տեղի ունենում։ Եվ երբ որ իրենց հարցում են, չի քննարկվել, ասեն մի անգամ գործում ան, այսինքն ինչ որ մարդիկ ինքնաարդարացման համար փորձում են գտնել մեղավորներ եւ իրենք իրենց ղեկավարների կամ ինչ որ մարդկանց մոտ ավելի լավը Երևան։ Մենք էլ ստիփված ենք լինում մեր այս լուրջ գործը թողած հակադարձել ինչ-ինչ փոքր կամ ոչ փոքր սին կամ դատարկ մեղադրանքների եւ այս ամբողջ չփոխանակ քննարկենք երկրում լուրջ խնդիրներ, մարդու իրավունքների լուրջ խնդիրներ, որ ամեն օր մեր առջև դրված են, սկսած հաշմանդամ երեխայից վերջացրած մեր կալանավորներով եւ մեր բանակի խնդիրներով քննարկում ենք ճղճիմ հարցեր, ներողություն եմ խնդրում այս նույնիսկ համատության համար, որովհետեւ նման մակարդակի իջեցնելու փորձերը ճղճիմացնում են այն առաքելությունը, որը մենք ունենք։ Կառավարության հետ դուք որևէ խնդիր ունեք։ Որևէ մարմնի հետ ինստիտուցիոնալ խնդիր չունենք, բայց այն, որ կառավարություն ունի խնդիրներ մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, դա ակնհայտ է։ Դուք մի հետաքրքիր առաջարկ եք արել, որ ավելի ճիշտ կլինի մարդու իրավունքների գրասենյակը ֆինանսավորվի ամբողջությամբ պետական բյուջեից Հայաստանի։ Դա ոչ միայն ճիշտ կլինի, դա սահմանադրությամբ, դա օրենքով, դա մեր Փարիզյան սկզբունքներով ուղղակի պարտադիր է։ Հրաժարվել դրսի ֆինանսավորումից, այսպես կոչենք։ Մինչև հիմա եղել է դրսի ֆինանսավորումը շոշափելի, ճիշտ է, առ այսօր կա այդ ֆինանսավորը եւ կարծեմ ԵՀԿ գրասենյակը 2012-13 թվականների ընտրությունների ընթացքում գրասենյակի կարողությունների զարգացում ծրագրով պիտի հատկացնի գրեթե այնքան, ինչքան տալիս է պետական բյուջեն մեր։ Դուք առաջարկում եք հրաժարվել սրանից։ Մենք այդ դրամաշնորի շրջանակներում կարողացել ենք ապահովել 6 մարզային մեր գրասենյակների գործունեությունը եւ մեր հասարակության կողմից արդեն շատ սիրված ու կարիքով առաջարկությունն եմ ուզում ասել։ Ես բացատրում եմ։ Ձեր հարցերին ես չեմ կարող այդպես ուղիղ ու անմիջական պատասխանել, որտեղ պետք է ենթատեքստը ներկայացնել։ Դուք շատ լավ գիտեք ժամանակը։ Համաձայն եմ, բայց անիմաստ կլինի մեր զրույցը, եթե դուք հարց տաք, ես ոչինչ չպատասխանեմ։ Ուրեմն դե հիմա փորձեմ բացատրել։ Ուրեմն այդ դրամաշնորը միտված է մարզային գրասենյակների եւ առաջարկական ծառայության համար։ Ես չեմ կարող հրաժարվել նման երկու հրաշք երևույթներից, ինչպիսին է մարզում մարդկանց օգնելը եւ արագ արձագանքման բռնություններից պաշտպանելը։ Բնականաբար մենք չենք հրաժարվել այս վերջին դրամաշնորից, բայց ես ի սկզբանե տեղեկացնում եմ, որ մենք այսուհետ որևէ ծրագիր, մեր որևէ ուղղություն, ինչքան էլ դա ցավալի լինի մեր հենց շահառուների համար, մեր քաղաքացիների համար, մենք չենք անելու դրամաշնորներով։ Այսինքն սա վերջին դրամաշնորն է, որը մարդու իրավունքների պաշտպանը անընդհատ տարբեր դռներ բախելով փորձել է բերել եւ լուծել այն խնդիրները, որը սահմանադրությունն օրենքը դրել են իմ առաջ։ Հիմա մենք այս 2014-ի համար մինչև 13-ը վերջը մենք լուծել ենք այդ խնդիրը։ 2014-ի բյուջեը մենք ոչ թե խնդրելու ենք ընդհանրապես 11 միլիոնի հավելում, այլ դա լինելու է թերևս կրկնապատիկ այսօրվա բյուջե 170 միլիոնին ավելացնելու ենք, խնդրելու ենք եւս 170 միլիոն, որովհետեւ չեն լինելու դրամաշնորը։ Հիմա սկզբունքը հասկանանք, դրամաշնորները ինչ են ստեղծում ձեր կառույցում, կամ ինչ մտնոլորտ են ստեղծում, կամ ինչու է այդպիսի տպավորություն ստեղծում, որ դրամաշնորը կարող է ձեզ կախյալության մեջ գցել, որովհետեւ դա շատ համարձակ այդպիսի որոշում կլինի։ Դրամաշնորից միայն դուք չեք օգտվում Հայաստանում, շատ կառույցներ են օգտվում։ Շատ կառույցներ են օգտվում, բայց օմբուդսմենի կառույցը շատ սպეციფიկ է եւ շատ յուրահատուկ է։ Ես երբեք չեմ ասի, որ այլ պետական մարմինների կողմից դրամաշնորներով աշխատել այդպիսի խնդիր ունի։ Փարիզյան սկզբունքներ կամ որ ասում են, թե ինչպիսին պետք է լինի օմբուդսմենը ամեն երկրում։ Իրենք էլ գտնում են, որ օմբուդսմենի կախյալության ու անկախության խնդիր է ծագում, երբ պետական ֆինանսավորումը նվազում է ի հաշիվ դոնորների։ Այսինքն, երբ ինձ տալիս են դրամաշնոր, այդ դրամաշնորը ունի որոշակի կանոններ։ Մի փոքրիկ օրինակ բերեմ։ Օրինակ, ես իրավունք չունեմ բացահայտեմ ինձ դիմողների ինքնությունը, իրենց տվյալները, որովհետև նրանք պաշտպանվելու կարիք ունեն, երբ ինձ դիմում են, իրենք վտանգավոր է բացահայտել իրենց անունները։ Շատ դոնորներ, երբ մեզ հետ աշխատում են, մենք իրենց հետ ունենում ենք երկար պայքար, որովհետև իրենք տալիս են դրամը եւ ասում են, որ դուք պետք է ամբողջությամբ հաշվետու լինեք մեզ։ Իհարկե, մենք Հաշվետուն մի կողմ, դες ասում են նաև ինչ պիտի անել։ Չէ, մենք չեն կարող ասել, բայց միևնույն ժամանակ մեզ համար արդենից ստեղծվում է ռեալ վտանգ որոշակի կանոններով գործել, ինչը չպետք է լինի, որտեղ մեր միակ կանոնը դա սահմանադրությունն է եւ մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքը։ Մինչ օրս մենք չենք խախտել այդ կանոնը, բայց դա մեզանից տարել է հսկայական էներգիա եւ ռեսուրս, մարդկային, աշխատանքային եւ այլն, եւ դա կոռեկտ ու ճիշտ ձև չէ դեսպանի կամ որևէ միջազգային կառույցի ղեկավարի հետ անընդհատ հաշվի նստել եւ քննարկել
քո իսկ աշխատանքը, եւ դու հրաժարվում ես քննարկել քո աշխատանքը մեր կառավարության, մեր ազգային ժողովի որևէ պատգամավոր եւ այլն։ Այսինքն, պահում ենք մենք մեր անկախությունը բոլորից, պետք է պահենք նաեւ միջազգային ձևակերպումտալ։ Դա նշանակում է դրա մասնորը սահմանափակում է ձեր ազատությունը։ Կարող է սահմանափակել, եւ եթե նույնիսկ մինչ օրս չի սահմանափակել, դա ճիշտ ուղի չէ մեր անկախ աշխատանքի համար։ Մեզ պետք է ապահովի պետությունը, ազգային ժողովը, ազգային ժողովը այնպես, որ կառավարությունն էլ չկարողանա մեր վրա ճնշում գործադրել, փող տալ կամ չտալու իր այդ լծակով, եւ մենք ունենալով այնքան գումար, որքան ողջամիտ կհամարի ազգային ժողովը, անենք այն գործը, որ կա, եւ որևէ մեկից տեխնիկական կախվածության մեջ չլինենք։ Գրանտը տալիս է, ասենք, օտարերկրյա կազմակերպությունը, բայց մենք պետք է գնանք կառավարությունում, ստանանք թույլտվություն այդ արտաբյուջեից գումարը վատ ծախսելու, այդտեղ սկսում ենք խնդիրներ, որովհետեւ չենք հասցնում վճարել դրամաշնորի այդ աշխատանքը։ Մի խոսքով, խնդիրները տեխնիկական են, բայց դու դառնում ես կախյալ բոլորից։ Ենթադրել են, եւ ես այս հարցը ձեզ որպես մարդու իրավունքների պաշտպանի եւ որպես մասնագետ եմ ուզում հարցնել։ Առհասարակ գրանտը, դրամաշնորը ունի այդպիսի պարտադրանք բոլոր այն շերտերում, որտեղ այդ գրանտը գործում է։ Երբ փողը գալիս է, փողը նաեւ ենթադրում է ուղղություն եւ գործ։ Ես կարող եմ ասել, որ եթե քաղաքական պատվերի կամ քաղաքական հանձնարարությունների մասին խոսենք, կարող է լինել նաև սոցիալական պատվեր։ Իհարկե, ցանկացած դրամաշնոր ունենում է արդեն իր շրջանակները, որոնց մեջ դու պետք է գործես։ Եվ օրինակ, եթե քեզ տալիս են գումար, որպեսզի դու պաշտպանես կանանց իրավունքները, ճիշտ է, լավ բան է կանանց իրավունքները պաշտպանել, բայց եթե նույն այդ իրավաբանը պետք է գնա եւ այդ նույն իրավիճակում զրուցի նաև ինչ որ ազատազրկվածի հետ, դու արդեն կախված ես, դու իրավունք չունես։ Միևնույն ժամանակ, մենք ես հասկանում եմ հարցի ենթատեքստը։ Կան հասարակական կազմակերպություններ, կան նույնիսկ պետական կառույցներ, որոնք ուղղորդվում են դոնորների կողմից։ Մենք հաճախ նաև ստիպված ենք լինում մերժել որոշակի համագործակցություն, ես նույնիսկ դրամի մասին չեմ խոսում, որովհետև տեսնում ենք, որ այդ միջազգային կառույցը մեզ փորձում է թելադրել քաղաքական գիծ, քաղաքական ուղղություն։ Ես այսօր չունեմ իմ խղճի եւ հասարակության առաջ որևէ խնդիր, որովհետև որևէ մեկին չի թելադրել ոչ մի հայտարարություն, ոչ մի դիրքորոշում եւ այլն, բայց նրանք ու ընդհանրապես ցանկացած մարմին, բացի իմ ազգային ժողովից, իմ պետական բյուջեից, երբ ինձ որևէ գումար է տալիս կամ ունի ախվացության մեջ պահելու որևէ լծակ, այդ թվում թեկուզ 10 օր ուշացնել իմ աշխատավարձերի փոխանցումը, դա դառնում է կախվածության որոշակի բան։ Ու կան նաև կառավարությունը մարդիկ, որոնք փորձում են, օրինակ, ուշացնելով, ձգձգելով, մեզ նյարդայնացնելով, մեզ ամոթով թողելով մեր աշխատողների մոտ, որոշակի ձևով ազդել իմ իրենց այդ հարաբերությունների վրա։ Սա է այն կախվածությունը, որի մասին ես խոսում եմ, ել չեմ խոսում մեծ քաղաքական կախվածությունների մասին։ Փող վերցնել լավ բան է, բայց մտածելով պիտի վերցնենք։ Դրա համար մենք ասում ենք, վերցնենք միայն մեր ազգային ժողովից։ Երկու կարևոր հարց եմ առանձնացրել, դա ձեր գրասենյակի գործունեության վերջին շրջանից առանձնացված, հունիսի 1-ից ուժի մեջ է մտել, սա պետք է արագ հասնենք անել վարչական իրավախախտումների մասին նոր օրենքը, որը ենթադրում է, որ 6 ամսով դրսում գտնվողը պիտի պարտադիր տեղեկություն ներկայացնի իր գոյության վայրի բնակավայրը։ Ակնհայտ է 3000 դրամ տուգանք կվճարի։ 3000 դրամ։ Կարևոր չի ինչ կան ըմուծում, ինչու ենք անում մենք սա եւ ինչ նպատակի է ծառայում։ Եվ այստեղ ո՞րն է ձեր հակապաստարկը, որ դա չի կարելի թույլ տալ։ Մենք չկարողացանք գտնել, անկեղծ ասած, միջազգային նորմերով մի բան, որ ասենք, որ այս օրենքը հակասում է միջազգային նորմերին կամ մեր համանդրությանը, դրա համար համաձայնվեցինք իր հետ կամ համակերպվեցինք իր հետ։ Նպատակը կարող են բացատրել, մենք չենք ընդունել, տվել կամ առաջարկել այս օրենքը, բայց օրենսդիրը կարծում եմ այսպես կմեկնաբանի։ Կա հաշվառման այդ ռեգիստրը, որի համար, որը հիմք է նաև մեր ընտրացուցակների եւ ընդհանրապես մեր հաշվառումը ճիշտ իրականացնելու համար, եւ այդ վարչական լծակով փորձում են մարդկանց ստիպել, որ երբ իրենք երկրից մեկնում են, տեղեկացնեն համապատասխան մարմիններին, որ մեր ընտրացուցակները լինեն մաքուր։ Մի կողմից մենք ուզում ենք ունենալ ընտրացուցակները մաքուր, բայց մյուս կողմից էլ մենք մարդկանց վրա դնում ենք լրացուցիչ բեռ։ Մենք այսրա հետ կապված հայտարարություն տարածեցինք, ուղղակի զգուշացրեցինք մեր համակարգացին որպես խորուրդ ու հորդոր, որ օրենքը արդեն ամեն դեպքում կա, որպեսզի դուք զերծ մնաք այդ ավելորդ տուգանքից, խնդրում ենք այս ճանապարհով տեղեկացրեք։ Ինչն է լավը, որ պետք չի դրա համար գնալ ինչ-որ տեղ քաշքշուկի մեջ ընկնել, կարելի է email գրել, այսինքն ամենահեշտ կոմունիկացիոն ձևով տեղեկացնել, այո, այսինքն պետք չի գնալ կիլոմետրերով ճանապարհ անցնել, կարելի է ուղղակի նամակ գրել եւ դրանով ազատվել այդ պատասխանը։ Եվ հաջորդը, պետական կենսաթոշակների մասին օրենքում տեղի ունեցած փոփոխությունները, մարդը կարող էր առաջ 3 տարի դրսում գտնվել, տղայի մոտ, աղջիկա մոտ ապրել, կենսաթոշակառու է, բայց ստանալ իր վաստակը։ Դա վաստակ կոչենք, չէ՞, աշխատել է մարդը երկար տարիներ։ Հիմա 1 տարի իրավունք ունի այդ ստանալու, հաջորդ ժամանակահատված կզրկվի այդ կենսաթոշակից։
Ճիշտ է այսպես բավարարել Մարտուհին։ Այնքան ճիշտ չէ։ Ինչ է կարողացել դուք այստեղ շտկել։ Մենք հիմա դիմել ենք սահմանական դատարան այս դրույթը հակասահմանական ճանաչելու համար եւ գործը դեռ գտնվում է սահմանական դատարանի վարույթում, այսինքն այստեղ լավագույն ձև այդ օրենքը չեղյալ ճանաչելն է, որի համար ես ունեմ բացառիկ լիազորություն դիմել աբստրակտ սահմանական դատարան եւ հիմա մենք այդ լիազորությունը օգտագործել ենք եւ սպասում ենք սահմանական դատարանի որոշմանը եւ շատ հույս ունենք, որ այդ վաստակը, որը մարտի կորցրել են, հետադարձ ուժ է ունենում ցել այս օրենքը շատ մարդկանց համար, ովքեր չեն պատկերացրել, որ հետո կարող են զրկվել այդ հնարավորությունից։ Սա այդ մասով հակասահմանադրական է, որտեղ գիտեք, որ օրենքները հետադարձ ուժ չեն կարող ունենալ, եթե դրանք մարդկանց դնում են ավելի վատ վիճակի մեջ։ Իսկ ձեր կարծիքով ի՞նչն է բերել այս քայլին։ Ինչևէս, ինչ որ մարդիկ ցանկացել են խնայել մեր պետական միջոցները այն մարդկանց հաշվին, ովքեր գտնվում են տարիներ շարունակ դրսում եւ իրենք այլևս մեր երկրի մշտական բնակիչը չեն։ Ես նույնիսկ չեմ խորանում կենսաթոշակառու, ասենք, նույնիսկ կենսաթոշակառու, այո, հատկապես կենսաթոշակառուի դեպքում դա շատ անարդար է, բայց կա այսպիսի մի փորձ, որը տարբեր երկրներում կիրառվում է։ Նախորդ մարդը, երբ աշխատում է ու ինքը գիտի, որ եթե երկրից գնա, ինքը չի ստանա այդ թոշակը, դա այդքան սարսափելի չի։ Մեր դեպքում հակասահմանադրական է ոչ թե այն, որ պետությունը որոշել է, որ ով երկրում չէ թոշակա տարիքում, ինչ որ պայից կարող է զրկվել, այլ սարսափելի այն, որ մարդիկ այն ժամանակ, երբ աշխատում էին ու վճարում էին իրենց հարկերը, չգիտեին, որ մի օր կկանգնեն այս փաստի առաջ։ Այստեղ հակասահմանադրականությունը սրա մեջ է։ Սպառվել է մեզ ընձեռվա ժամանակը հատված։ Թե շատ հարցեր։ Չէ, հարցեր իհարկե կային։ Վեր որպես ավարտ ուզում եմ հարցնել, ինչպես են հարաբերությունները ոստիկանության հետ։ Բոլորի հետ շատ աշխատանքային, բայց միևնույն ժամանակ շատ ունենք խնդիրներ, միուս առիթով խոսենք տարբեր գերատեսչությունների հետ մեր հարաբերություններից երևի։ Կարեն Անդրասյան, Հայաստանում մարդու իրավունքների պաշտպան։ Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, աջակցություն։